2024 թվականի հունվարի դրությամբ աշխարհի բնակչությունը 8-9 միլիարդ է, մինչև 1970-ական թվականները աշխարհի բնակչությունն աճում էր հիպերբոլիկ օրենքի համաձայն, իսկ 1988 թվականից ի վեր աճի տեմպերի դանդաղում է նկատվում, եւ այդուհանդերձ բացարձակ թվով բնակչությունը սրընթաց աճում է, սակայն ՄԱԿ-ի տվյալներով 1994-ից 2014 թվականներին 60-ից բարձր մարդկանց թիվը կրկնապատկվել է աշխարհում, ավելի շատ տարեցներ կան, քան 5 տարեկանից ցածր երեխաներ։ Մաքս Պլանկի ժողովրդագրական հետազոտությունների ինստիտուտի Բոունես, Այրեսի և Ամստերդամի համալսարանի գիտնականները հետազոտություն են անցկացրել, որտեղ նրանք հետևել են ազգակցական կապերի էվոլյուցիան ամբողջ աշխարհում, հայտնել է Naked Science-ը։ Մոսկվայում հայտնաբերվել է Պետդումայի փոխնախագահ Պյոտր Տոլստոյի նախկին կնոջ Դին, այս մասին հայտնում է Բազա Տելեգրամյան ալիքը։ 54-ամյա Դարիա Տոլստոյի մարմինը հայտնաբերվել է հունվարի 10-ին իր Պոտապովսկին նրբանցքում գտնվող բնակարանում։ Սանկտ Պետերբուրգի Օկտյաբրսկի շրջանային դատարանը երկարացրել է ադրբեջանական մաֆիայի ղեկավար Թուրալ Մամեդովի նկատմամբ խափանման միջոց կալանավորումը, այս մասին հայտնում է Սանկտ Պետերբուրգի դատարանի միասնական մամուլի ծառայության Telegram-յան ալիքը։ 2023 թվականին Ադրբեջանը 5.3%-ով ավելացրել է բնական գազի արտահանումը, հասցնելով 23 միլիարդ խորանարդ մետրի, այդ մասին հայտարարել է էներգետիկայի նախարար Փարվիզ Շահբազովը։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Ռիշի Սունակը Լոնդոնում ընդունել է Հնդկաստանի պաշտպանության նախարար Ռաջնաթ Սինգհին, որի հետ քննարկել է պաշտպանության ոլորտում համագործակցության և տնտեսական փոխգործակցության վերաբերյալ հարցեր։ ԱՄՆ-ն ցանկանում է Ուկրաինայի համար ավելի հստակ ծրագիր տեսնել ԼՌԴ-ի դեմ պատերազմ սկսելու համար։ Այս թեման Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ կբարձրաձայնվի Դավոսում հաջորդ շաբաթ, ինչպես հայտնում է Bloomberg-ը, Զելենսկու հետ այս թեմայով զրուցելու է ԱՄՆ-ի նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը։ Ռուսաստանցի հայտնի մեդիա մենեջեր Նյուս Մեդիա Հոլդինգի հիմնադիր Արամ Գաբրիլյանովը իր Telegram-յան էջում գրել է. Ալիևը շատ է շտապում, քանի դեռ Փաշինյանի գլխավորած դավաճանների այս խումբը Հայաստանում իշխանության է։ Նա ուզում է ոչնչացնել մեր հավատը, ոչնչացնել մեր հիշողությունը, կործանել մեր պատիվը։ Նա շտապում է, և ես նրան հասկանում եմ։ Նա երկաթը տակ-տակ է ծեծում, քանի դեռ այս վախկոտներն ու էժանագին մարդիկ են Հայաստանում իշխանության ղեկին։ Ըստ ադրբեջանական մինվալի պաշտոնական Բաքուն հրաժարվել է ընդունել ԱՄՆ պետքարտուղարի Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդական Լուի Բոնոին։ Հիշեցնենք, որ Բոնոն օրեր առաջ Հայաստանում էր և հանդիպել էր հեռբարձրաստիճան պաշտոնյաների հետ, քննարկելու հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացն ու հեռանկարները։ Ամերիկյան Ալաբամա նահանգի իշխանությունները նախատեսում են հունվարի 25-ին առաջին անգամ իրականացնել մահապատիժ մաքուր ազոտի օգնությամբ, տեղեկացրել է NBC հեռուստաընկերությունը՝ հղում կատարելով դատական փաստաթղթերին։